Բարեկեցություն, շարունակում ենք միասին սովորել խոսել անգլերեն։ Սա մեր 50-րդ դասն է։ Ընդհանրապես, երբ նոր էի բացում ալիքը և որոշել էի կազմել կուրս, որի օգնությամբ կփորձեմ օգնել մարդկանց սովորել խոսել անգլերեն, որոշել էի, որ կունենանք 100 դաս։ Այսինքն կարելի ասել, որ մենք արդեն մեր գործի կեսին ենք հասել։ Եթե դու նոր ես տեսնում այս հոլովակը, ապա առաջին բանը, որ կարող ես անել, բաժանորդագրվել ալիքին և սկսել բոլոր դասերը նայել ըստ հերթականության, սկսած առաջին դասից։ Դասերի ներքևի հատվածում կոմենտներ բաժնում, մեկնաբանություններ բաժնում, կարող ես թողնել քո հարցերը կապված դասի հետ, կարող ես միանալ մեր Facebook-յան, Telegram-յան և Instagram-յան ալիքներին, որտեղ կգտնես վարժություններ, Telegram-յան ալիքում կգտնենք նաև չատ, որտեղ խոսում ենք, շփվում ենք անգլերեն, Facebook-յան խումբում կգտնեք տարբեր հետաքրքիր բաներ, մի խոսքով կարող եք բաժանորդագրվել ցանկացած ալիքին, որի հղումները կգտնեք բոլոր վիդեոհոլովակների ներքևի հատվածում։ Եվ իհարկե անցնենք մեր գործին և սկսենք սովորել խոսել անգլերեն։ Այս անգամ ձեզ համար առանձնացրել եմ փոխաբերական իմաստով արտահայտություններ։ Նույնը մենք ունենք հայերենում, երբ որ մենք ուզում ենք խոսել հայերեն և օգտագործում ենք փոխաբերական իմաստով դարձվածներ, հա, արտահայտություններ, դիմացինի համար մի փոքր դժվար է հասկանալ և միգուցե նա ծիծաղելի իրավիճակում հայտնվի, դրա համար պետք է լեզուն ուսումնասիրելիս ուսումնասիրել առաջինը հենց դարձվածներից, որպեսզի թարգմանություն անելիս կամ երկխոսության մեջ ծիծաղելի դրության մեջ չհայտնվենք։ Եվ այսօր ձեզ համար առանձնացրել եմ մի քանի շատ հետաքրքիր և շատ կիրառվող դարձվածներ, փորձենք միասին սովորել, հիշել և իհարկե կիրառել։ Առաջին դարձվածը speak of the devil։ Եթե բառացի թարգմանենք, devil կնշանակի հրեշ, սատանա, հա՞, խոսել սատանայի մասին։ Սա մեր հայրենի շան անունը տուրբ հայտնար ձեռքդ արտահայտությունն է, այսինքն այս արտահայտությունը դարձվածը կօգտագործենք այն դեպքում, երբ որ խոսում ենք ինչ-որ մի մարդու մասին և նա հայտնվում է պատահաբար։ Speak of the devil։ Նորից speak of the devil, շան անունը տուրբ հայտնար ձեռքդ։ Երկրորդը cut from the same cloth, հայրենում ասում ենք քթից թրած, իսկ եթե բառացի թարգմանենք, կնշանակի նույն կտորից կտրված հատված, հա, այսինքն այնքան նման են իրար, որ կարծես նույն կտորի երկու մասեր լինեն, երկու կտորներ լինեն։ Cut from the same cloth, cut կտրել, same cloth նույն հագուստից, from-ը դե մասնիկ է, cut from the same cloth, քթից թրած արտահայտությունն է անգլերենում։ The lights are on, but nobody is home. The lights are on, but nobody is home. Լույսերը բար են, բայց տանը մարդ չկա։ Օգտագործում ենք այն իրավիճակում, երբ խոսում ենք անհասկացող, ոչ խելացի մարդու մասին, այսինքն դատարկ գլխով, դատարկամիտ մարդու մասին, հա՞, լույսերը վառ են, այսինքն ուղեղ կա, գլուխ կա և այլն, բայց ներսում ոչինչ չկա, հա, դատարկ է, մարդը դատարկ է։ Հայերենում նույնպես կարծեմ այդպես ասում են, հա, տանը մարդ չկա, այսինքն միտք չկա, խելք չկա, մարդը անխելք է։ The lights are on, but nobody is home. Լույսերը վառ են, տանը մարդ չկա։ Սա ասում ենք այն մարդու մասին, ով ուղղակի խելացի չէ։ When pigs fly, երբ խոզերը թռչում են, when pigs fly, երբ խոզերը թռչում են, որ դեպքում կօգտագործենք այս արտահայտությունը։ Բնականաբար խոզերը երբեք չեն թռչում, հետևաբար մենք սա կօգտագործենք այն ժամանակ, երբ մտածում ենք, որ մի բան երբեք չի լինի, այսինքն անհնար է, որ դա կլինի, մի բան, որ կարծում ես երբեք չի լինի, when pigs fly։ Սա կարող ենք ասել այն դեպքում, երբ օրինակ մտածում ենք երկար, հա, ինչ-որ մի բանի մասին, որ վստահ եք, որ դա չեք ունենա երբեք, հա, օրինակ բավական թանկարժեք մեքենա, բավական թանկարժեք տուն, թանկարժեք ինչ-որ մի տեղում, հա, հետո ինքները ձեզ ասում եք when pigs fly, այսինքն ես դրան կհասնեմ, երբ որ խոզերը սկսեն թռչել, այսինքն անհնար է, որ դրան հասնեն, կամ ասում ենք մի փոքր ծաղրանքի առումով, երբ ինչ-որ մեկը մեծամիտ սկսում է խոսել, հա, ասում է, որ սա կլինի, նա կլինի, նա կլինի, և դուք պարզապես ասում եք when pigs fly,
Երբ խոզերը կսկսեն թռչել, դրանից հետո նոր քո ասածը կլինի. So when pigs fly նշանակում է, ասում ենք, այն դեպքում, երբ կարծում ենք, որ մի բան երբեք չի լինի. Հաջորդը. As cool as a cucumber. As cool as a cucumber. Շատ հանգիստ, կարելի ասել անտարբեր մարդու մասին ենք խոսում. Հատկապես, երբ որ ինչ-որ անակնկալ բան ես ասում. Կան մարդկանց տեսակ, որ նույնիսկ հիանալի լուր ասելուց, նա այնքան սառն է իրեն պահում, կարծես վարունգ լինի. Արտահայտությունը հենց այդտեղից է եկել, հա? Կամ շատ տխուր լուր ես ասում, բայց նա ոչ մի reaction չի տալիս, հա? Ու նշանակում է, որ շատ սառը, շատ ոչ էմոցիոնալ մարդու մասին կասենք. As cool as a cucumber. Հա? Այս արտահայտությունը. Ուրեմն ոչ էմոցիոնալ, սառը, հանգիստ, անտարբեր մարդ, ով նույնիսկ ամենալավ կամ ամենավատ նորությանը շատ սառը ու շատ ոչ էմոցիոնալ կդրսևորի իրեն. Blue in the face. Եվ շատ անգամներ ինչ-որ բան փորձում ես և շատ հոգնած ես. Այսինքն, արդեն ջղայնացած ենք, հա? Դեմքդ կապտել է, բայց ոչինչ չի ստացվում, այնքան ես փորձել, հա? Այսպիսի նույնիսկ emoji կա մեր emoji-ների շարքում. Ցանկացած emoji հատվածում կարող եք գտնել կապույտ դեմքով emoji-ներ. Դա կարող եք օգտագործել այն դեպքում, երբ դուք նկատում եք, երբ դուք ուզում եք ասել, որ այնքան փորձեցի, հոգնեցի արդեն. Blue in the face. Storm in a teacup. Storm in a teacup. Փոթորիկ թեյի բաժակի մեջ. Ինչ է սա նշանակում? Բնականաբար թեյի բաժակի մեջ փոթորիկ չի կարող լինել, բայց որպես փոխաբերական դարձված իմաստ ունի հետևյալը. Երբ մենք ուզում ենք ասել, որ շատ փոքր բանին մեծ ուշադրություն ենք դարձնում. Մի բան, որին ընդհանրապես չէր էլ կարելի ուշադրություն դարձնել, կամ պարզապես անիմաստ է նման բանին ուշադրություն դարձնել, բայց մենք շատ ուշադրություն ենք դարձնում. Հայերենում նմանատիպ արտահայտություն ունենք մի կաթիլ մեղրի պատմությունը. Երբ չնչին բանից մեծ բան են սարքում, բայց այս դեպքում ավելի շատ կա հետևյալ արտահայտությունը, ավելի հետևյալ իմաստը, երբ շատ փոքր բանին անիմաստ մեծ ուշադրություն են դարձնում, որին կարելի է ընդհանրապես ուշադրություն չդարձնել. Կասենք storm in a teacup, այսինքն անիմաստ ուշադրություն եք դարձնում չնչին բանին. Hold your horses. Պահեք ձեր ձիերին. Hold your horses. Սա կասենք, երբ մենք բարկացած կլինենք եւ կցանկանանք դիմացինին ասել, որ խոսելուց առաջ մտածիր, կարծիք հայտնելուց առաջ մտածիր, քեզ ավելի զուսպ պահիր, քեզ ավելի կորեկտ պահիր, հա? Եվ կցանկանանք դիմացինին սաստել, կասենք hold your horses. Hold your horses. Եվ վերջին արտահայտությունը, a piece of cake. Մի բան, որը շատ հեշտ է անելը, a piece of cake. Շատ հեշտ է անելը այդ բանը, հա? A piece of cake. Մի կտոր տորտ, կթարգմանենք բառացի այդպես. Սա կօգտագործենք այն դեպքում, երբ ուզում ենք ասել, որ դա մեզ համար ոչինչ է անելը. Դա անելը ինձ համար շատ հեշտ է, հա? It's a piece of cake for me. Մի բան, որ շատ հեշտ է ինձ համար անելը. Սրանք մեր դարձվածներն էին, որոնք շատ հետաքրքիր է թե սովորելը եւ շատ շատ-շատ կարևոր է դրանց մեկնաբանությունները իմանալը, քանի որ երկխոսության մեջ, երբ որ ինչ-որ մեկը կօգտագործի դարձվածք, իրականում կարևոր է իմանալ այդ դարձվածքը, որպեսզի նրա արտահայտած իմաստը կարողանանք հեշտ ընկալել եւ հեշտ հասկանալ, այլապես կստացվի անհասկացողություն, կստացվի մի երկխոսություն, որտեղ ընդհանրապես խոսակիցները միմյանց հետ լեզու չեն գտնում շփվելու։ Ուստի եկեք եւս մեկ անգամ անցնենք բոլոր դասվածների վրայով. Speak of the devil. Կասենք այն դեպքում, երբ հայերենում ունի շանանունը տուրբ, հայտնար ձեռքը դիմաստը։ Խոսենք ինչ-որ մեկի մասին եւ նա հանկարծ հայտնվի։ Cut from the same cloth. Քթից թռած, այսինքն շատ նման ինչ-որ մեկին։
The lights are on, but nobody is home. Մարդով այնքան էլ խելացի չէ. Այսինքն, տանը մարդ չկա, հա, դա դարկամիտ մարդ. When pigs fly. Կասենք, երբ որ վստահենք, որ նման բան չի լինի, անհնար է. Ինչքան անհնար է, որ խոզերը կթրչեն, այնքան էլ անհնար է, որ տվյալ բանը կլինի. As cool as a cucumber. Կասենք այն մարդու մասին, ով շատ ոչ էմոցիոնալ է, ոչ մի էմոցիա, ոչ մի ռեակցիա չի տալիս այն բանին, որ կատարվում է իր շուրջը, հա, կլինի ուրախ նորություն, կլինի տխուր նորություն, մարդը ուղղակի շատ սառնասիրտ է, սառն է իրեն պահում. Blue in the face, կասենք այն դեպքում, երբ ինչ-որ բան շատ ենք փորձում, շատ-շատ փորձում ենք և դրանից շատ հոգնում ենք. Storm in a teacup, անկարևոր բանի շուրջ, անիմաստ մտածել, անիմաստ բարկանալ, անիմաստ նյարդեր վատնել, մի բան, որի վրա ընդհանրապես ուշադրություն կարելի չդարձնել. Hold your horses. Կօգտագործենք, երբ դիմացինին ցանկանում ենք ասել քեզ սաստիր, հա? Քեզ կորեկտ պահիր, քեզ ավելի պատշաճ պահիր. A piece of cake. Կօգտագործենք այն դեպքում, երբ ուզում ենք ասել, որ տվյալ բանը շատ հեշտ է անելը, հա? Դրա մեջ ոչ մի խնդիր չկա. It's a piece of cake. Ոչ մի դժվար բան չկա, շատ հեշտ է անելը. Դե ի՞նչ. Սրանք մեր դարձվածներն էին փոխաբերական իմաստով արտահայտություններ, որոնք հուսով եմ ձեզ ինչ-որ մի տեղ պետք կգան, ինչ-որ մի տեղ կօգնեն, և իրականում մեծերը ասել են, եթե ցանկանում ես լեզու սովորել, սկսիր դարձվածներից, որովհետև դրանք այն հատվածներն են լեզվաբանության մեջ, որոնք քեզ կօգնեն ցանկացած հատվածից պատվով դուրս գալ, ցանկացած երկխոսությունից պատվով դուրս գալ. Եվ իհարկե ես նույնպես կողմեմ այդ գաղափարին. Ուստի, եթե դուք ինքներդ գիտեք դարձվածներ, հետաքրքիր փոխաբերական իմաստով արտահայտություններ, թեկուզ եւ ուրիշ լեզուների հետ կապված, կարող եք գրել մեկնաբանություններով, մեծ սիրով կկարդամ, եւ իհարկե ձեզանից էլ մնում է ընդամենը հիշել եւ կիրառել, որպեսզի կարողանաք օգտագործել ու խոսել անգլերեն. Հուսով եմ դուր եկավ ձեզ դասը, կհանդիպենք մյուս դասին, լավ մնացեք, հաջողություն!